Հետաքրքրված եք արևից ստացվող էներգիայով, ցանկանում եք տեղադրել արևային համակարգեր, Solarix-ի հմուտ մասնագետներն իրենց անվճար խորհրդատվությամբ կօգնեն ձեզ կատարել ճիշտ ընտրություն և նախահաշվարկ, մինչև 100% էլեկտրաէներգիայի ծախսերի խնայողություն, կայուն, հուսալի և մատչելի, կարող եք ձեր բերել վարկավորմամբ սկսած 0%-ից, Solarix. Հրապարակոր աթերթը գրում է, ռուսական խաղապաների հրամանատար գեներալ մայոր Անրեյ Վոլկովի մասնակցությամբ երեք շարունակվել են Հակարի կամուրջը բացելու շուրջ բանակցությունները։ Չնայած նա շուտով մեկնելու է Արցախից, ռուսներն առանձին բանակցել են և ադրբեջանական և արցախյան կողմի հետ, սակայն երրորդ օրն է որևէ արդյունք չկա։ Հակարակը ադրբեջանը Լաչինի միջանցքի անցակետում երեք տեղադրել է մի ցուցանակ, ուշադրություն դուք մուտք է գործում ադրբեջանի հանրապետություն տարած գրությամբ։ Նոյեմբերի 9-ի հայտարարության համաձայն Լաչինի միջանցքը գտնվում է ռուս խաղապաների հսկողության ներքո, ադրբեջանը կիրակի օրը փակեց Լաչինի միջանցքը ճիշտ այն մասում, որտեղ տեղակայված են ռուս խաղապահները, և նրանք չկանխեցին ադրբեջանական բեռնատարներով և ռազմական մեքենաներով Հակարի կամրջի փակումը։ ՌԴԱԿ-ն հայտարարեց, որ անընդունելի է Լաչինի միջանցքի ռեժիմի փոփոխությունը։ Արցախում վստահ են, որ ադրբեջանցիները չեն հրաժարվելու անցակետի գաղափարից։ Միակ բանը, որ ինքը փորձեն հասնել ռուսները, որ անցակետում տեղակայվեն ոչ միայն ադրբեջանցիներ, այլև ռուս խաղապահներ, լինի համատեղ տեղակայում։ Նշենք, որ պաշտոնական Բաքուն հայտարարել է, որ Լաչինում անցակետի տեղադրումն օրինական է, համապատասխանում է միջազգային իրավունքի նորմերին, և Պրահայում ու Սոչիում Հայաստանն է ճանաչել ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Հրապարակոր աթերթը գրում է, նորընտիր ՄԻՊ Անահիտ Մանասյանի պաշտոնավարման առաջին իսկ օրն աշխատանքից ազատման դիմում է գրել և հեռացել աշխատակազմի ղեկավար Անի Մխիթարյանը, ով նշանակվել էր Քրիստինե Գրիգորյանի օրոք, ասում էին նրա ընկերուհին է։ ՄԻՊ գրասենյակից ասացին, որ Մանասյանը հասկացնել է տվել, որ Գրիգորյանի կադրերի հետ չի պատրաստվում աշխատել, իր աշխատակազմն է ձևավորելու իր համար վստահելու ու մտերիմ մարդկանցից, չնայած կարծես թե նա ու Քրիստինե Գրիգորյանը նույն թիմից են և կիսելու բան չպետք է ունենային, Անի Մխիթարյանն էլ դա նորմալ է համարել դիմում գրել։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, օրաթերթի տեղեկություններով սեպտեմբերին սպասվող ավական ընտրություններին ընդառաջ ԿՊ-ում այսօրին նախընտրական Երուսաղեմը, թեև ընտրություններին շուրջ 4 ամիս կա, բայց ԿՊ-ն իր ողջ կազմով լծված է քաղաքապետի իր տեխնացուի Տիգրան Ավինյանի քարոշությանը։ Կարելի է ասել, Հայաստանի ու Արցախի արչեվ ծառացած անվտանգային լրջագույն խնդիրներն այս պահին մղվել են երկրորդ պլան։ ԿՊ-ականները զբաղված են մայրաքաղաքում իրենց իշխանության պահպանման հարցով, սրա համար գործի է դրվել ողջ ռեսուրսը։ ԿՊ-ամերձ մեր աղբյուրներից տեղեկացան, որ Նիկոլ Փաշինյանն էլ բավականին ակտիվ մասնակցում է կազմակերպչական աշխատանքներին ու անձամբ համակարգում գործընթացը։ ԿՊ վարչությունն ու նախաձեռնող խմբի նիստերն էլ այսօրին գրեթե ամբողջությամբ նվիրված են առաջիկա թիմ ընտրությունների հետ կապված հարցերին։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, իշխանական խմբակցության պատգամավորները շարունակում են մանիպուլացնել հանրությանը, այսպես ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Գևորգ Պապոյանն ապրիլի 18-ին հայտարարել է, թե 2008-14 թվականներին Հայաստանի ՀՆ-ն դոլարային արտահայտությամբ չի աճել։ Պատգամավորի պնդմամբ պատերազմի պարտության պատճառը դա է։ ՖԻՊ-ը սակայն նկատում է, որ 2 տարի առաջ նույն Պապոյանը դարձյալ ԱԺ ամբիոնից խոսել է ներկա իշխանության տարիներին ՀՆ-ի ցուցանիշի մասին, ներկայացնում էր այն դրամային արտահայտ ցամ, պնդելով, որ 2007-ի համեմատ 2020-ին երկրի ՀՆ-ն կրկնապատկվել է, այսինքն Պապոյանն իրենց իշխանությանը ձեռքբերում վերագրելու նպատակով ՀՆ-ը ներկայացնում էր դրամային արտահայտությամբ, քանի որ այդպես հնարավոր էր 2007-ի համեմատ կրկնակի աճ ներկայացնել։ Հրապարակ օրաթերթը գրում է, ընդդիմադիր պատիվ ունեմ խմբակցությունը լքած և անկախ, բայց իրականում իշխանության հովանու ներքո գործող պատգամավորի կարգավիճակ ունեցող Իշխան Զաքարյանը տևական ժամանակ է բոյկոտում է ԱԺ նիստերը։ Անցած սեպտեմբերից Զաքարյանը խորհրդարան ոտք չի դրել, սակայն իշխող մեծամասնությունը, ինչպես նաև ԱԺ ղեկավարությունը, աչք է փակում նրա բացակայությունների վրա։ Այն դեպքում, երբ ընդդիմադիր պատգամավորներին բացակայությունների հիմքով ամիսներ առաջ փորձում էին զրկել մանդատից, ԱԺ կանոնակարգ օրենքի 156-րդ հոդվածը ձևակերպում է պատգամավորի լիազորությունների դադարեցման կարգը։ Յուրաքանչյուր օրացության կիսամյակի ընթացքում քվեարկությունների առնվազն կեսից անարգելի բացակայելու դեպքում պատգամավորի լիազորությունները դադարեցնելու հարցով ծույլ հոդվածով սահմանված կարգով սահմանադրական դատարան է դիմում խորհուրդը, ինչպես նաև կարող է դիմել պատգամավորների ընդհանուր թվի առնվազն 1/5-րդը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, կաշարքի գործով հետախուզման մեջ գտնվող հոկտեմբերի 27-ի գործը քննած նախկին դատավոր Սամվել Ուզունյանի կինը Ալլա Հարությունյանը երեկ ներկայացել էր գլխավոր դատախազություն,
Ապօրինից ակում ունեցող գույքի բռնագանձման գործով վարչություն։ Նախկին դատավոր Սամվել Ուզունյանի եւ նրա կնոջ Ալլա Հարությունյանին պատկանող գույքերի առնչությամբ իրականացվում է ուսումնասիրություն, որի արդյունքում կազմվել է ամփոփագիր։ Նշենք, որ այն ժամանակ Երևանի Ավան եւ նոր վարչական շրջանների ընդհանուր իրավակցության դատարանի դատավոր Սամվել Ուզունյանը քննել է 1999 թվականի հոկտեմբերի 23-ի գործը։ Նախկին դատավորին ու կնոջը հրավիրում են ապօրինից ակում ունեցող գույքի բռնագանձման գործով վարչություն ծանոթանալու գործի նյութերին, ներկայացնելու դիրքորոշում։